մի հեռանից էլ ասում։ Նոր ասում եմ, ասում եմ, կարող ենք ձևակերպել։ Ես մենք խոսում ենք Հաշվարկել ենք, թե ինչքան համարային ֆոնդ պետք, համարային ֆոնդը ստացվում է, որ մենք պետք է 350 և ռեզորտի համար ապագա և ընդհանուր ծրագիր։ Դուք կարող եք գալ, ձեր ինչ-որ ապրանքն է կա, ասենք եւ այլն եւ այլն, հենց առաջի տակ մոտ 30-35,000 հոգու այն նպատակները, որ ուզում ենք համար ունենանք, և տարբեր մարդիկ հետաքրքրված են իրան։ Եվ ոնց որ կազմեցինք ռազմավարություն, որ այդ շունչը, հա, որ գյուղացիների համար դա ինչ-որ տոներ, ժամանցեր, որ մարդիկ կարող են գալ, որ եթե դու բարձրանաս անպայման չի փող ծախսես, կարող ես սուղակի շրջել, ինչ-որ բաներ սովորել, ինչ-որ մասեր կլասեր են եւ այլն եւ այլն, բայց իրականում դրա համար մեր այս հետո 2000 Երբ տուրիստական տրաֆիկ էր